Իհարկե երկար կարելի է խոսել Գագիկ Ծառուկյանի ձերբակալությունից, ՄԻՊ-ի լռությունից, կենդանասերների ու սպորտսմենների անտարբերությունից, բայց այս ամբողջ աղմուկի մեջ այսպես խլացավ կամ կորեց մի տեղեկատվություն, որը որ մեզ վրա հետագայում կարող է շատ թանկ նստել։ Մինչև այդ եկեք դիտենք մի տեսանյութ։ Անկամ Նիդերլանդներից ընկերս Նիդերլանդերում է ապրում, ասում են Նիդերլանդները պատրաստ է Հայաստանին գազ վաճառել, եթե իշխանությունների հետ մոտես խոսի, եթե ուզում են կարելի է այս խնդիրը լուծել։ Կպնեմ գործի խնդիրը կապերը հաստատեմ, ասա ում հետ կապ հաստատեմ, խնդիրը բանակցենք։ Ես իհարկե ուրախ եմ Արամ Սարգսյանի համար, որ նա ունի այնպիսի ընկերներ, որոնք կարող են Նիդերլանդներից Հայաստան պետական մասշտաբների գազամատակարարում իրականացնել։ Բայց եկեք երկնքից իջնենք ներքև ու հասկանանք ինչ էր ասում Արամ Սարգսյանը, ինչու էր ասում ու ինչու էր հենց նա ասում։ Ինչ է ասում Արամ Սարգսյանը։ Հեղուկ գազը Եվրոպայից բերենք Հայաստան, սահմանենք կամ որևէ այլ տեղ իրեն դարձնենք բնական գազ ու գազամուղներով այսպես մատակարարենք բնակչությանը կամ բիզնեսներին կամ մի խոսքով Հայաստանի ամբողջ տարածքում։ Լավ կտրվենք այն փաստից, որ ամբողջ աշխարհում այդ process-ը ոնց որ հակառակ ձևով է գնում։ Բնական գազն են դարձնում հեղուկ գազ։ Ռուսաստանը մեզ էսպային գազ է վաճառում $160։ 530-ը 160-ից այդ ոնց որ թանկ է։ Չեմ կարծում, թե այս կարգի պրիմիտիվ թվաբանությունը Արամ Սարգսյանը կամ իշխանական քարոզչամեքենան չգիտի։ Այդ դեպքում ինչի համար է $530 գազը մեզ հրամցվում որպես էժան գազ։ Նախ եկեք հասկանանք ով է Արամ Սարգսյանը։ Ընդհանրապես ցանկացած իշխանության օրոք կան այսպես գործիչներ, դրանք կլինեն ընդդիմադիրների տեսքով, փորձագետների տեսքով, թե ասեք թեկուզ լրատվամիջոցների տեսքով, որոնք որ տալիս են ու դաշտ են նետում այն տեղեկատվությունը, որը որ ներկա պահին իշխանությունը չի կարող դաշտ նետել, դա արվում է մի քանի պատճառով ստուգելու հասարակական տրամադրությունները կամ հասարակությանը ինչ որ բանի նախապատրաստելու համար։ Արամ Սարգսյանը հայտնի փաստ է, որ Փաշինյանի, այսպես ասած, երկրորդ Լևի խոսափողն է, մինչև այդ երկու հոգի էին իրականացնում այդ դերը, մյուսն էլ Էդմոն Մարուքյանն է, ուղղակի ինքը հիմա կուր ընդդիմադիր է դարձել, այսպես շատ սկզբունքային, այնպես որ Արամ Սարգսյանն իր դաշտում դեռ մենակ է մնացել, շուտով էլի կհայտնվեն ինձ թվում է դեմքեր։ Հիմա ինչի է մեզ $530 հրամցվում որպես էժան գազ։ Բանն այն է, որ օրերս Փաշինյանը Եկատերինբուրգում մասնակցեց Ինոպրոմ կոչվող միջազգային այսպես ցուցահանդեսին, որին ներկային ԵԱՏՄ միության անդամ պետությունները, որի ընթացքում Փաշինյանը ելույթ ունեցավ, այսպես պրեզենտացիա ներկայացրեց, որից հետո հանդիպում ունեցավ Ռուսաստանի վարչապետ Միշուստինի հետ։ Հանդիպման ընթացքում քննարկվել են նաև հայ-ռուսական հարաբերությունները, հայ-ռուսական տնտեսական հարաբերությունները, հատկապես ԵԱՏՄ անդամակցությունը եւ այլն եւ այլն։ Մինչև վերջերս Ռուսաստանը մեզ բարբերաբար զգուշացնում էր, որ եթե Հայաստանը չփոխի իր կուրսը եւ ցանկանա այսպես գնալ եվրոինտեգրման ճանապարհով, Ռուսաստանը կդադարի արտոնյալ պայմաններով մեզ գազ վաճառել եւ կվաճառի այն գնով, որը որ վաճառում է մնացածին, այսինքն 1000 խորանարդ մետրի դիմաց 160-ի փոխարեն մենք կսկսենք վճարել $600։ Այս տրամաբանության մեջ իհարկե $530-ը էժան է թվում, բայց միայն թվում, որովհետեւ դա էժան կլինի միայն այն դեպքում, երբ որ այսպես մատի մի շարժումով այդ գազը Նիդերլանդներից մեկ էլ հոп հայտնվի Հայաստանում, բայց բոլորովին այդպես չէ։ Նախ սկսենք այն տրամաբանությունից, որ վագոններով Եվրոպայից Հայաստան գազ բերելը այդ թանկ է։ Դրան գումարում ենք այն փաստը, որ դիզելային վառելիքը թանկացել է, հետեւաբար լոգիստիկան բավականին թանկ է արժանալու մեզ վրա։ Երկրորդ, մենք ոչ համապատասխան ենթակառուցվածքներ ունենք, իսկ դրա համար գործարաններ են պետք, դրա համար պետք են պատրաստի մասնագետներ, պրոֆեսիոնալ, որոնք որ հեղուկ գազը կդարձնեն այսպես արտադրական մասշտաբների բնական գազ, այսինքն կփոխեն ագրեգատային վիճակը եւ ոչ միայն ագրեգատային վիճակը, որը որ ենթակա կլինի արդեն որպես բնական գազ, այսպես ասած, չակերտավոր արդեն դառնում, բայց ամեն դեպքում որպես բնական գազ վիճակով օգտագործելու տարատեսակ կենցաղային ու արտադրական կարիքների համար։ Այս ամեն ինչը ձրի չի, թե լոգիստիկանը մեծ գումարներ արժանալու, թե այդ գործարանը կառուցելու հետագայում սպասարկելն է մեծ գումար արժանալու, այդ բոլոր մասնագետները ոչ մեկ անվճար չի գալու աշխատի։ Հետևաբար ինքնարժեքին, երբ որ գումարվում են նաև այս ծախսերը, $600-ից անգամներով թանկ է դառնալու այդ գազը։
Հետևաբար նույնիսկ եթե Ռուսաստանը դարձի $600, իսկ մենք $530-ով Նիդերլանդերից գնենք հեղուկած, դա միևնույն է շատ ավելի թանկ է նստելու մեր վրա, քան թե օրինակ ռուսական $600-անոց գազը։ Կա մեկ այլ տարբերակ, որը որ դեռ չեն քննարկում, դեռ չեն խոսում, բայց հաշվի առնելով վերջին շրջանի իրադարձությունները, մեր կառավարության նախընտրությունները, դա լրիվ իրագործել տարբերակ է Ադրբեջանից գազ ներկրելը կամ Ադրբեջանի տարածքով գազ ներկրելը, քանի որ արդեն փորձ ունենք ցորենի դեպքում, փորձ ունենք ինտերնետի դեպքում, ինչի գազը պիտի բացառություն լինի։ Ու հետևաբար Ադրբեջանը կարող է մեզ օրինակ արտոնյալ պայմաններով, այսպես ասած, գազ վաճառել եւ վերջնականապես այդ ժամանակ կընկնենք կախվածության մեջ հենց Ադրբեջանից, քանի որ արդեն թե էներգակիրները կլինեն նրա վերահսկողության տակ, դե ճանապարհները արդեն մասամբ նրա վերահսկողության տակ են ու շուտով այդ ծավալն ավելի է մեծանալու, կապը արդեն շուտով կլինի ամբողջությամբ նրա վերահսկողության տակ, ընդ որում տոտալ վերահսկողության տակ, ցորենը արդեն փորձ ունենք, որ ներկրել ենք Ադրբեջանի տարածքով, իսկ ժամանակին Հայաստանի ցորենի 10-ից 15% գալիս էր Արցախից, իդեպ այն Արցախից, որ բեռ էր մեր վրա, որը որ ոչ մեկին պետք չէր ու միայն այսպես խանգարում էր մեզ ու կանգնեցնում էր Հայաստանի զարգացումը։ Մնացել են էներգակիրները։ Երբ որ էներգակիրներն էլ արդեն կհայտնվեն ադրբեջանական վերահսկողության տակ, կարող ենք ասել, որ Ադրբեջանը առանց կրակոցների, ինչպես Ալիևն էր խոստանում, գրավեց Հայաստանի Հանրապետությունը, քանի որ ամբողջությամբ արդեն բոլոր կենսական նշանակության ենթակառուցվածքները հայտնվելու են նրա վերահսկողության տակ։ Ու ցանկացած պահի առանց որևէ կրակոցի նա ուղղակի կարող է կոլապսի մեջ գցել երկիրը։ Հիմա ինչի համար այս խոսակցությունը նորից սկսեց շրջանառվել, քանի որ Փաշինյանը ամենայն հավանականությամբ երկու բան է անում, նախ փորձում է բթաստել մարդկանց զգոնությունը, որ անում է իր կառավարման բոլոր տարիների ընթացքում, եւ երկրորդ մեզ նախապատրաստում է նրան, որ Ռուսաստանը գազը թանկացնելու է, մենք շուտով հրաժարվելու ենք ռուսական գազից ու փորձելու ենք ճիշտ արդեն փորձում ենք այլընտրանքներ գտնել։ Ավելի քան վստահ որ Փաշինյանը գալու է այսպես ասած այլընտրանքով, ինչպես եղավ օրինակ գյուղմթերքի սպառման դեպքում կամ ծաղիկների սպառման դեպքում, երբ որ Ռուսաստանը փակեց ճանապարհները, ու մենք շատ արագ հասանելիություն ստացանք եվրոպական լավագույն շուկաներին, թե որոնք են այդ շուկաները, այդպես էլ մինչև այս հայտնի չի, հատկապես երբ որ սկսում ենք համեմատել թվերը, արտահանման թվերը, թե ինչքան ենք արտահանում Ռուսաստան ու ինչքան ենք այսպես էսպայն արտահանում կամ արտահանելու օրից մի օր Եվրոպա, ամեն դեպքում նույն տրամաբանությամբ էլ այլընտրանքային գազն է մեր համար շատ արագ հասանելի դառնալու, անկախ նրանից այդ այլընտրանքը մեզ ձեռնտու է թե ոչ, ու մենք ընդհանրապես ինչ գին ենք վճարելու այդ այլընտրանքային գազի համար։ Այնպես որ այսպես ձգեք գոտիները, մեզ շատ դաժան ձմեռ է սպասվում։